Այսպես սիրելի աղջիկ ներջան, ֆաբրիկայից սվիտեր էի գնել, որոշեցի կիսվեմ, գուցե ինչ-որ մեկին հետաքրքրի, ու դուք եք ցանկանաք գնալ վերցնել։ Այս իրանք հայտնի ցելոֆոնը, այս էլ չեկը, 5900 դրամ, համարյա 6000 դրամ։ Ուրեմն ես ասեմ, որ համարյա խանութ չմնաց, որ նայեցի ու ոչ մի տենց լավ բան չգտա խանութներում, կամ հուլունքներ էր վրան, կամ չգիտեմ ինչ որ նախշեր, կամ դրած տեղ արդեն քորքոտել էր, ու սա ես մի անգամ տեսել էի ֆաբրիկայում, փորձել էի, բայց տենց ասեմ շատ դուրս եկել էր, չէ, սասալու առումով։ Բայց քանի որ լավ տակ սվիտեր էր ու լավ երկար, ու արդեն եղանակներն էլ լավ ցրտում է, մտածեցի ուրիշ հարմար տարբերակ չկա, որովհետև համարյա բոլոր խանութները մտել էի, կամ եթե ինչ-որ մի բան դուր էր գալիս, շատ կարճ էր, սենց կարճոտ, ամբողջ փորը մեջ կբացվում էր, բայց ընդհանուր առմամբ այս տարի եմ նկատել, որ հագուստները որակապես շատ թանկացել է ու շատ անորակ որակի հագուստներ այկ է։ Եթե դուք եք նկատել, գրեք իմանամ։ Ես կոնկրետ գնել եմ Վանաձորից, այսպես սիրոն գույնա, ունիվերսալ գույնա, ամեն բանի հետ կգնամ, ու սա ինչքանով որ ես կտորից հասկացա, ինքը տենց շուտ քորքոտող կտոր չի։ Համարը R, երկրի արտադրությունը տեսնենք, կա ինչ-որ մի տեղ գրած, ես եվ դիհարախոս ես տեղից բացացնեմ, համարը R, բայց ոչ մի տեղ չի գրվում երկրի արտադրանք, երևի չինական ինչ-որ բաներա, չգիտեմ, ամբողջ շուկան, ամբողջ խանութները, ամեն տեղ նայել եմ, ոչ մի բան չկա նորմալ, ինձ համար կուրտկա էլ էի ուզում, կամ արդեն դրած տեղ ինչ-որ փչացել է, կամ ձավոկներ փչացած, ի վերջո մենակ բախնիկի մեջից երկու հատ կուրտկա առա, դրանք էլ վիդեո կանեմ, կոժի կուրտկաներ, որ ասեմ շատ իմ սրտով էր, չէ, մի քիչ հիվանդեմ, ձենս լավը չի, բայց էլ ամեն տեղ նայել էի, դրապի, ճիշտն ասած ես ուզում էի դրապի վերարկու, բայց որակապես լավը չէր, ես ինքս դրապի ունեմ, ուղղակի այդ ձևից արդեն հոգնել եմ, ինքը որակապես շատ լավ, նա ընդհանրապես քորքոտող կտոր չի, իսկ այդ խանութիները, որոնք որ նայեցի, արդեն իսկ դրած տեղը երևում էր, որ ինքը կտորը քորքոտել է, ուզում եմ ասեմ, ինչ ուզեցի առնեմ, որակապես դենց լավը չէր, բայց սա մեջների լավն էր, սրանից երկու հատեր էր մնացել, բայց մի փոքր բաց գույնը, եթե հետաքրքրի գնացեք վերցրեք, եթե ուզում եք տաք սմերային ինչ-որ սվիտեր, որ լավ երկար է կլինի ու լավ տաք կլինի, սրա միակ մինուսը նա է, որ ինքը մի փոքր բան անում, մաշկը քորա գալիս դրա մատերիալից, այսպես, ուրիշ բան չկա ասելու, այդյենի վիդեո էլ կանեմ, թե երեք լաչինում ինչ խանութ մտա, վերևից լուսնաձևի մոտից որ իջնում ես, հենց համեմունքների բաժինն անցնում ես, այդեղ աչի վրա, դե համեմունքների ձախի վրա է, մի երկու խանութ է կա շուշեղեն, բան տենց իջնում ես, հենց առաջի հագուստի խանութը, ես տենց անմակարդակ վերաբերմունքով խանութ չեմ տեսել, ես երեկ մտա ու ես իրոք տենց անմակարդակ վերաբերմունք, քուրս որ Ռուսաստանից եկել էր, զարմանում էին ստեղի վերաբերմունքի վրա, ասում են ես ինչա, չոբան են ինչա, այդ հենց ասված չոբանը հենց իրանց համար է, իրանց վերաբերյալ առանձին վիդեո կնկարեմ, իրանց վերաբերյալ վիդեո էլ ունեմ, որ տաբատ էի գնել, ու այդ տաբատը ինքը ոչ թե զավասկոյի դեֆեկտ էր, այլ կլոր, ասենք կլոր կտրած էր,
ու իրանք դա լավ է տեսած կլինեին։ Երեք մի հատ հագուստ եմ փորձը, այս մասը բաց ա եղել, ես չէի նկատել, մաման ինձ ասավ հետևից այս մասը բաց ա ու հանեցի նորից, իրանք ասում են իբր դա ես եմ արել, բայց այնտեղ լիքը հագուստներ կար, սաղ վնասված, արդեն ես դա հագած էլ տենց դուրս չեկավ, հագուստներ կար արդեն դրա տեղը քորքոտած, հագուստներ կար թելեր քաշված, ու իրանց որակը ես դա գիտեմ, ես ես վերջերս մի հատ տաբած այնտեղից վերցրեցի տնային, կարծեմ վիդեո արել եմ, բայց սա ցույց տա։ Սրանց վերաբերյալ կարծ չխոսեմ, որովհետև մեր հիմնական վիդեոն սրա վերաբերյալ էր, ուրեմն այս մասից, որ հագնում ես, կարեր ենքան անդուր կուպիտ կարերը, ինձ խուճուճ, խուճուճ անստում ինքը, ինձ խուճուճ անստում, ես հագած իրան վիդեո կանեմ, կտենաք, մեջը սենց ա, երևի դրա հաշվին ա, պլյուս դրան խանութի հանդերձարանը այնքան կեղտոտ էր, այս հիմա չեմ առել, մի երկու շաբաթ առաջ եմ առել, հանդերձարանը այնքան կեղտոտ էր, որ ոտքս դնելու տեղ չկար, ես տենց արագի մեջ վերցրեցի, ինձ թվաց լավն ա, բայց բերեցի տուն մոտ այսքան կարճակ, ինքը, պլյուս դրան հագած նայում եմ այս կողքերը ցախ խուճուճ ա նստում, իրանց մոտ ցախ բրակ անորակ ապրանք ա, իրանց խանութին շատ հարմար ա, իրանց բնավորության գծերին, վիդեո կանեմ իրանց վերաբերյալ, աղջիկներ ջան, ոչ մեկին խորհուրդ չեմ տա, մի կին էլ մտել էր երեխայի հետ, հանդերձարանում երեխայի վրա խոսեց, ասաց զորով համոզելով չի, դու էլ ես տեսնում, որ հագուստը սիրուն չի, ես էլ եմ տեսնում, որ սիրուն չի, ոնց չեմ սիրում, որ դեն զորով գալիս են դաբիցային լինում, փոխի գնանք ուրիշ խանութ, մեր դուս գալուց հետո սկսեցին ավել պակաս խոսել, բայց ես ճիշտ ասած բանի տեղ չդրեցի, ու տեսնելով, որ ես ու մաման լսում ենք, սկսեցին ավելի բարձր խոսել, երկու աշխատողը նա որ աչոք հավաքողներից են, ու իրանց տնօրեն ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, անմակարդակի պես իրանց շատ պահեցին, ու չեն մտածում, որ մարդ է ստիպված կարող է, դե Վանաձորում տես նորմալ խանութներ շատ դեպքերում չի լինում, ստիպված կարող է իրանց խանութից օգտվես, էլ չօգտվես, ու տենց կլենտ են հուշտանում, ու ես ինքս էլ իմ ծանոթներից ոչ մեկին խորհուրդ չեմ տալու այդտեղից օգտվի, իրականում նորմալ բան է չկար, օգտվելու հետ կապված, հազարից մեկ կարող ասա խանութում մի բան զորով նենց տնային հանդիպի, այդտեղից դու պիտի մենակ տնային փալաս առնես, ես վիդեո կանեմ, որովհետև շատ անմակարդակ վերաբերմունք էր, այ ինչի ա լինում, որ ես մնում եմ առանց շոր, եթե սկսում եմ Երևան չգնալ, ու աշխատում եմ այստեղից չառնեմ, որովհետև խանութներ կան, որ իրոք տահաճ վերաբերմունք ա, կոժերը որտեղից որ առել եմ, այդ կինը անոնը Մանո էր, տարիքով կին էր, բայց շատ բարեհամբույր կին էր, ֆաբրիկա խանութում, որտեղ բավականին հագուստներ փորձեցի, տեսնեմ որն ա դուրս գալի, աշխատակիցները շատ հաճելի, շատ բարեհամբույր, շատ ակուրատնի, ես հասկանում եմ, որ իրանց գործը դժվար ա, բայց անմակարդակ վերաբերմունք չկար, դրա համար եմ, որ ես ու մաման որոշեցինք մտնենք ֆաբրիկա, նախ այնտեղ աշխատակիցը չի խառնվում քեզ դաբիցա լինի, ասի վերցրու, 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 կամ մուննատ ասի էդ էլ չէ, և երկրորդը ես այդ խանութում չեմ ասի ամեն ինչ որակովը, բայց երբեմն աշխատակիցների վերաբերմունքն ա լավը, որ կարած գնաս, փորձես, դուրը տեկա վերցնես, դուրը չեկավ չվերցնես, ու ներվատրոպկեքի մեջ չես ընկնում, դրա համար ես չեմ ասում, թե այստեղ լյուքս դասավաճառվում, բայց գոնե նևեր այդ հանգիստ ա լինում, այս անգամ և ֆաբրիկայում և լիք-լիք խանութներում չկար որակապես տենց շատ լավ հագուստներ, տեսականիները շատ քիչ էր, եղածներ տենց շատ լավը չէր, ֆաբրիկայում էլ լավ բաներ չկար, ես ասեմ, ես երևի ծալած տեղն ա տենց եղե, լվանամ երևի թե կանցնի, չգիտեմ, եթե չանցնի տանը տակ, որպեսի վիդեր կհակնեմ, եթե դրսում է չհակնեմ, այսքան աղջիկներ ջան, այս ֆաբրիկայի վերաբերյալ, Վանաձորի վերաբերյալ, ես վիդեո կանեմ, նաև կոժերը ձեզ ցույց կտամ, որովհետև այդ կնոջ մոտ հանգիստ փորձում էի, շատ բարեհամբույր, շատ հաճելի անձնավորություններ են, որ երկու հատ վերցրել էի, մտածում էի անգամ մի հատ է վերցնեմ, որովհետև
պրոստը մարդ էր, նորմալ մարդ էր, և խորուրդ խանութներին ձեր հանդերձարանները հնարավորն ես մաքրեք, եթե հավաքար ունեք կամ չունեք անգամ, դուք եք մաքրում, այդ հանդերձանը մաքրելն էլ ա պետք, որովհետև մարդը մտնում այդտեղ ու բոբիկ ոտքով, եթե տաբատ ա փորձում եւ այլ ինչ որ բան ա փորձում ու կեղտի մեջ կորչում ա, այդ էլ տենց, աղջիկներ ջան, այս էլ ֆաբրիկա խանութը, երկու հատ մնացել էր, եթե հետաքրի վերցրեք, ես ասեմ, նենց չի ինձ շատ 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 դուր եկե, բայց այն որ պետք էր մի հատ տաքսվիտեր ու ոչ մի տեղ չէի գտնում, հատկապես երկար, կամ բարակ էր, կամ դրաստեղը քորքոտած էր, կամ հուլունքներ, չգիտեմ, զիրթի պիրթի բաներ էր անճաշակ, կամ էլ որ թեկուց հագուստը նայում էր վատը չէր, բայց ինքը արդեն իսկ որակապես նայում էր, որ չուլ էր, սա վատը չի, իրականում սա վատը չի որակապես, կտորը ինքը նորմալ ա, ոչ մի քորք, ոչ մի բան չկա, եւ այս մի հագուստն է ես ցույց տամ, սրա վերաբերյալ վիդեո նկարել եմ, սրա վերաբերյալ վիդեո նկարել եմ, սա Լեգինեի ֆաբրիկայից, կարող մտնեք իմ YouTube հյուրանալիքում նայեք, որակապես լավն է, միակ պրոբլեմը, որ ինքը քորքոտում ա, բայց ես քորքերը քորքի սարք եմ առել, մաքրում եմ, հատկապես ես թևատակախառը քորքոտում ա, բայց ես ասեմ, ամեն գնա, սա կարծեմ 3000 դրամով էի առել, ինչքան հիշում եմ, հիմա վադալասկաները լավ թանկացել էր, մի քիչ հաստ վադալասկաները, ու ավելի վատ որակի բաներ կար բոլոր խանութներում, կոնկրետ սա իրագնին համարժեք, ոչինչ որ քորքոտում ա, բայց ինքը տաք սվիտր ա, տենց լավ գրկում ա ու լավ տաք ա, սա էլ ֆաբրիկայից գնել էի ու գոհեմ, հա քորքոտելու հետ կապված այդ համարյա սխ շորերի հետ ա լինում այդ խնդիրը, ես խանութներում տեսա 8000 10000 դրամանոց հագուստներ, որ արդեն իսկ դրած տեղներ քորքոտվե, որ մնաս թե սա չքորքոտվի, բայց որակապես ես արդեն երկար ժամանակ հագնում եմ ու մի հատ չհակած լվանում եմ, ինքը վատը չէր, հա քորքեր կա, բայց այն որ ոչինչ, քորքի սարքը հատուկ առել եմ այդպես քորքոտ շորերի համար, սա էլ իրականում դուրս եկել ա արդեն, որովհետև այդքան խանութներ ման գալուց հետո հասկացա, որ վատը չի, լավն ա, վերջ, աղջիկներ ջան, վիդեո կանեմ հետո, կոժի կուրտկաները ցույց կտամ, ճիշտ ասած կոժերը մնացել էր մեծը, ես այս անգամ շատ բանի հետևից էլ տենց չնկա, ես է վերցրել եմ ամենամեծերը, մեջը շատ ազատ եմ լինում, այն որ կոժես է հագնում, բայց ձեռքեդ չես կարողանում շարժել լավ, ես դրա մեջ լավ կարողանում եմ շարժվել ու լավ հաստ սվիտերների տակից էլ իրան կարամ հագնեմ, так что այդ կոժերը լավ մեծ է, բայց այն որ ցենց հավեսով վա նստում, այն սվիտերները որ հիմա մոտ այ անկե, որ լավ թեթև նստում է, այդ կոժերն է ցենց լավ մեծ օտեմ վերցրել ու չեմ փոշմանը, կարևորը ձմռանը կարողանամ տակից նորմալ ինձ ինչքան պետք է տակ հագուստ ու չեմ մրսեմ, չնայած բաներ կա, այն մեկը ցենց շատ ձմեռային չի, մեկը աշնանային ա, աշնանային գարնանային, բայց այդպես, վերջ, աղջիկներ ջան, բայց խնդրում եմ մի հատ ձեր կարծիքը գրեք, ընդհանուր ես Երևանում հիմա չեմ նայի, Երևանում անցած ապրիլին նայեցի, տենց մի տեսակ դիֆիցիտ էր հագուստների, հորաքույրս որ Սոճից եկել էր, ամռանը գնացին, ասում են տենց առանձնապես լավ բաներ չկար, ոչ բան չէին առել դալմայից, մենակ երեխեքի համար մի երկու մայկա էին առել, ես ինքս էլ նկատել էի, որ Երևանում էլ տենց հագուստի ոնց որ դիֆիցիտ կա, հիմա ես մենակ Վանաձորում եմ, նայեք կոնկրետ ինձ պետք էր սվիտեր որտեղ նայել եմ չեմ գտե, գույնս գույն անճաշակ, ոնց որ ես եմ որ դպրոցական էի 2001 թվին, ոնց որ այդ թվերը լիներ, այն որ ոնց մի ձեկ սովետսկի խաժուր գույներով, այդ հինը մի ձև նորի կարգով ընկելա մոդա, բայց նեց անորակ ա, որ ձեռք ես տալիս, իրոք են որ էժանության հոտը վրայից գալիս ա, բայց էժան չի դրած էլ, նենց շատ էժան դրած ա,
բայց էժանության հոտնավալից։ Դա չգիտեմ, երևի այս պատերազմի հետ էլ է կապված, ամենտեղից չեն կարող ապրանք բերեն, բայց երևի չինական, թուրքական ամենաէժան բաներն են վերով ու խանութներում իրոք հագուստի, լավ հագուստի, ոչ թե հագուստի, այլ լավ հագուստի հագուստները բթած, բայց ֆաբրիկայում էի ես նկատեցի ու լիքը խանութներում մարդիկ մտնում դուս են գալիս, ասում են չէ, բան չկա, այս ինչ է, իրականում լիքը բթած է, բայց բան չկա։ Եթե դուք էլ այդ կարծիքին եք կամ ինչ-որ մի խանութ կա, այտենց կորած մոլորած էստեղը չգիտեմ, ասեք ես էլ իմանամ, մտնեմ այդ խանութը, մի երկու բան վերցնեմ։